Սենց որ շարունակվի, հաստատ ստեղից մուրացկաններ էլ դուրս կգան, որտեղ մարդիկ իրենց կյանքի հեղացա դրել են այս գործի մեջ, ոչ թե հարց ասենք վարք փագելն է բանն է, այդ ամբողջ գումարը հիմա ոչ թե փողի տեսքով մարդկանց մոտ, այլ ապրանքի տեսքով է։ Այստեղ մի օր չաշխատելն էլ ասենք մեծ նշանակություն ունի մարդկանց համար, որ կարնեն հաջորդ օրը իրենց այդ ապրանքը ծախեն, նոր սեզոնային վերցնեն, կամ էլ որոշ մարդիկ արդեն վերցրել են սեզոնային, արդեն ճանապարհներին է, կամ մաքսայինում է, կամ մաքսատանն է, պահեստում է, մյուսնա, նախորոքի ինչ ունեն, չունեն, սա իրենց փողը վերածել են ապրանքի, որ մտածելով այստեղ աշխատում են, վաղը մյուս օր իրենց ապրանքը չուշանա, սեզոնին ասենք 10 օր 20 օր գործ են անում, որ մնացած ամիսները կարնան իրենց պահեն, այդ օրերը որ անցնի արդեն էլ էական նշանակություն էլ չունի, 20 օր հետո կկանգնեն թե չէ։ Ձեր գործընկեր այս տարվա ձմեռը հլը նոր սկսել է մարդիկ, նոր սկսել են իրենց ձմեռային ապրանք ծախելը, բայց արդեն էս ասեխոսը, որ կա 20 օր արդեն կա, էլ հաճախորդ էլ չի մտնում ստեղ, բոլորը մտածելով, որ կարող է նաև շուկան փակա կամ մտածում են, որ փակվելու էլ չեն էլ գալիս։ Իսկ ինչը վերաբերում է մուրացկանությանը, որ փակվի, հաստատ մուրացկանները հաստատ դառնալու են։